Պարոն Հարությունյան, միջազգային կառույցները տևական ժամանակ է բարձրաձայնում են, ահազանգում են այն մասին, որ այո, հայաստանյան դատական համակարգը ճնշման է ենթարկվում, դատավորները անկախ են, իշխանությունը հակառակն է պնդում։ Ինչ պետք է անեն այս պայմաններում դատավորները, ինչ եք դուք պատրաստվում անձամբ անել։ Պատրաստվում եմ դատավորների անկախությունը բարձրացնելու առումով ամենօրյա աշխատանք իրականացնել այդ ուղղությամբ։ Մենք դատավորների անկախությունը կապված է յուրաքանչյուր դատավորի հենց անկախ աշխատանքից։ Եվ ուղղակի այստեղ խնդիրը այսօրվա առաջնային հիմնական խնդիրը, բոլորս գիտենք, որ դա գործերի բաշխման էլեկտրոնային համակարգի բացակայությունն է, որը արդեն բոլորիս հայտնի է, առիթ ունեցել եմ նշելու, եթե նշում էին առաջ, թե կար անհաղթայելի ուժ, ապա դա փաստվեց, բարձրագույն դատական խորհուրդն էլ փաստեց և ընդունեց, որ այլևս չկա այդպիսին, առաջ եթե վկայակոչում էին ինչ-որ բանալիների բացակայություն, ասեցին, որ այլևս այդ բանալիները չակերտներում վերադարձված են, սակայն այսօր պարզվում է, թե կա մեկ այլ տեխնիկական խնդիր, որը իմ կարծիքով այդ այն խնդիրը չի, որ այսօր պետք է գործերը շարունակեն մագագրել ձեռքով։ Այսինքն միայն բարձրաձայնել անցնել այն կողմը, ստեցան իշխանություններին չի ուզում այդ հանգամանքը, պարոն Հարությունյան, դատավորների ձայնը տեղ չի հասնում, միջազգային կառույցներն ասում են տեղ չի հասնում, մեկ ամիս է դատախազություն բարձրագույն դատական խորհուրդ կռիվ են անում, մենք ուղարկել ենք բանալները, մենք չենք ստացել, մենք ստացել ենք, հիմա էլ տեխնիկական խնդիր է, այսինքն անգամ տեղեկություններ են շրջանառվում այն մասին, որ դատական համակարգը աղմկարույց գործերով կան կոնկրետ աղմկարույց գործեր, սպասում է այդ գործերի մակագրումներ ցանկալի համակատար դատավորներին մակագրեն, որից հետո արդեն կասեն, ահա եւ մեր տեխնիկական խնդիրը անհետացավ եւ համակարգը կարող է գործել։ Այս պայմաններում նստել սպասել միջև դատա քաղաքական իշխանությունների իրենց ցանկալի արդյունքին հասնել, սա նորմալ է համարում որպես գործող դատավոր։ Իհարկե նորմալ չեմ համարում, բայց դա մյուս տարբերակն էլ որն է, մյուս տարբերակը կարծում եմ նաեւ գործողության, որ անձամբ մեկ համակարգչային մասնագետ, IT մասնագետ վերցնենք, գնանք բարձրագույն դատական խորհուրդ, փորձենք տեսնենք ինչի չի մակագրվում և խնդրենք, որպիսի մակագրությունը իրականացվի էլեկտրոնային այդ պատահական բաշխման սկզբունքով։ Ինչ կասկածներ ունեք, ինչու չի արվում, այսինքն հիմա էլ տեխնիկական այդ հարցն են առաջ քաշում, արդյոք իսկապես այդ խնդիրը կա, թե կոնկրետ ինչ-որ մի բան կա, այն տեղեկությունները, որ շրջանառվում են ցանկալի դատավորներին մակագրեն, այդ պրոցեսն են ուզում ավարտին հասցնել, նոր իրականացնել։ Հետևյալն ընդհանրապես այդ համակարգի գոյությունը ձեռք չի տալիս այն սուբյեկտներին, ովքեր հաշվետու են մեկ այլ սուբյեկտի առջև գործերի բաշխման ընթացքի համապատասխան ելքերի համար։ Եվ շարժառիթ գործերի այդ բաշխման համակարգը չվերադարձնելու կարող ունենա միայն այդ սուբյեկտը կամ սուբյեկտները, ովքեր էլ եմ ասում պատասխանատու են այլ սուբյեկտների կամ սուբյեկտի մոտ, որպեսզի գործերը պատահաբար չբաշխվեն, բաշխվեն այնպիսի անձանց, որոնցով իրենց կարծիքով կարող են երաշխավորել իրենց համար բանապաստ ելք։ Հիմա ունենք մի իրավիճակ։ Այսօր հրապարակեց ժողովուրդ օրաթերթային մասին, որ մինչև մայիսի 6-ը ՍԴ-ի համապատասխան որոշումը Գագիկ Ջանգիրյանը դիմում կգրի եւ գնա։ Այսինքն Գագիկ Ջանգիրյանը եկա բարձրագույն դատական խորհրդի ժամանակավոր պաշտոնակատար, որոշ դատավորների դարձեց կամակատարը, իր գործն արեց, հիմա շատ գեղեցիկ գնում է։ Դատավորները այսքանից հետո ո՞նց պետք է շարունակեն աշխատեն։ Դուք ինչպես եք շարունակելու այս իրադարձություններից հետո ձեր աշխատանքն իրականացնել։ Ես նախ մեկ վերապահում անեմ, որ որոշ դատավորների դարձեց կամակատար, այդ ձեր գնահատական հետ միանգամայն համաձայն չեմ, իսկ թե կլինի պարոն Ջանգիրյանը, թե մեկ այլ անձ, իմ համար ընդհանրապես տարբերություն չկա, թե ով կլինի բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնակատար կամ նախագահ։ Ես իմ աշխատանքն եմ իրականացնելու, շարունակելու կատարել, ինչպես մյուս իմ գործընկերները, եւ ինձ համար որևէ նշանակություն չունի, թե ով է ԲԴԽ-ի նախագահ կամ պաշտոնակատարը։ Պարոն Հարությունյան, որպես Հայաստանի Հանրապետության Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատանի դատավոր, դուք ձեզ համար կոնկրետ անձամբ ինչ երաշխիք է պետք, որպեսզի դուք ազատ լինեք, որովհետև մի այսպիսի իրավիճակ ունենք, ընդդիմությունն ասում է դատավորները իշխանությանն են, իշխանությունն ասում է դատավորները ընդդիմությանն են, ի վերջո ո՞ւմն են դատավորները։ Դատավորները Հայաստանի Հանրապետությանն են, ոչ իշխանությանն են պատկանում, ոչ ընդդիմությանը, եւ ոչ էլ առանձին կամ այլ սուբյեկտների։
Եվ բնականաբար այդ նմանատիպ ճնշումներ, խոսակցություններ կարող են լինել, բայց ցանկացած պրոֆեսիոնալ դատավորի համար դա ոչ այլ ինչ է, քան բամբասանք ասեկոս է, որին ուղղակի երբեմն ժպիտով ենք վերաբերվում, երբեմն ուղղակի արհամարհում ենք։